Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ մարտական եղբայրությունից, ես Հրանտ Տեր-Աբրամյանն եմ, սա քաղաքական օրագիրն է։ Նախապես ներողություն եմ խնդրում, եթե այնպես ստացվի հանկարծ, որ այսօրվա իմ խոսքը մի քիչ ոճով տարբերվի սովորական իմ ոճից, որովհետև ճիշտն ասած բավականին վրդովված եմ, արդեն մի շաբաթ մեջս պահում եմ եւ հրապարակային արտահայտելու հնարավորություն մինչեւ հիմա չեմ ունեցել։ Գիտեք, ես ուրեմն մայիսի 9-ին, երբ որ Արծրուն Հովհաննիսյանը Պետրոս Ղազարյանի մոտ հմայքում հարցազրույց տվեց եւ այդտեղ բարձրաձայնեց այդ թեման երկրորդ համաշխարհային հայերի մասնակցության եւ դրանից հետո ուրեմն թեման դարձավ քննարկման առարկա, բավականին լայն մտավորակարգ եւ մինչեւ հիմա էլ շարունակվում է եւ ամբողջ ռուսական ցանցը հատկապես այնց ոնց որ սեղմակը այդ թեման սկսեց ամենաանգրագետ, ամենաայսպես վատ ձևերով ներկայացնել, քննարկել եւ ընդհանուր հարցը հասավ մինչեւ ուրեմն դիվանբաշի, այսպես ասած ռուսական դեսպանը նաև նամակով դիմեց։ Ես անկեղծ ասած այս թեմայի մասին շատ եմ խոսացել տարիների ընթացքում, դրա համար նորից չեմ հիմնավորելու բոլոր այն բաները, որ եւ չեմ կրկնելու այն ամեն ինչը, ինչ որ ժամանակին կրկնել եմ եւ ռուս-թուրքական վանդակում եմ բավականին մանրամասն անդրադարձել եւ մինչեւ այդ գրավոր ձևով Մեդիամաքսի այդ այլընտրանքային պատմություն շարքում եմ սրան անդրադարձել եւ շատ ուրիշ տարբեր ֆորմատներով։ Բայց ես ուզում եմ ճիշտ ասած սկսեմ Արծրունից։ Ուզած չուզած ես պետք է նախ եւ առաջ սկսեմ Արծրունից եւ հետո նոր բուն թեմային անդրադառնամ, որտեղ ես համարում եմ եւ վստահ եմ, որ Արծրուն Հովհաննիսյանը հաշվի առնելով եւ իր կարգավիճակը եւ իր իմիջը ինքը իրավունք չուներ այս թեման բարձրացնելու եւ այս թեման դարձնելու կերակուր, այսպես ասած, ռուսական ցանցի համար։ Ես կարող եմ դա հիմնավորել եւ պետք է հիմնավորեմ։ Գիտեք, ես անձերին ընդհանրապես շատ քիչ եմ անդրադառնում, բայց այսօր ստիպված եմ, որտեղ ես համարում եմ, որ շատ սխալ բան է տեղի ունեցել եւ թեման փչացվել է ըստ էության եւ փչացվում է շատ կարեւոր իրականում թեմա, մեր անկախության համար շատ կարեւոր թեմա։ Ուրեմն մի երկու խոսքով ասեմ։ Ես ժամանակին Արծրունին շատ եմ պաշտպանել, երբ որ 2020 թվականի պատերազմից հետո նրան մեղադրում էին, ես ասում եմ, ես միշտ իրեն պաշտպանել եմ եւ հիմա եմ համարում, որ 2020 թվականի պատերազմի ժամանակ այն ինչ որ ինքը արել է ճիշտ, կատարել է իր պարտականությունները։ Ես նաև համարել եմ, որ ինքը այն մեր սպաներից է, որը որոշակի գիտելիքներ ունի, փորձում է ձևակերպել որոշակի տեսական միտք, այդ իմաստով պաշտպանել եմ։ Բայց կան կարմիր գծեր, որոնք մարդիկ իրավունք չունեն անցնելու, եւ ես համարում եմ, որ Արծրուն Հովհաննիսյանը անցել է այդ կարմիր գծերը, գիտեք, նույնիսկ իշխանության հաջողանալու կան տարբեր ձևեր, կան չափ կա իշխանության հաջողանալու։ Եւ հատկապես իմ համար այդ կարմիր գծերից մեկն այն է, որ մասնակցել այդ իրական Հայաստանի գաղափարախոսության այդ պրեզենտացիայի, որին ինքը մասնակցել է եւ այդտեղ մի հատ էլ ակտիվություն ցույց տալ, իմ համար կարմիր գիծ է, որովհետեւ դա խնդիրը այստեղ նույնիսկ արդեն իշխանության հաջողանալը չի, այստեղ խնդիրը այն է, որ դու փաստորեն դրանով այդ մասնակցությամբ, այն էլ ակտիվությամբ ուղղակի հրաժարվում ես կամ խոստովանում ես, որ դու այն արժեքների կրողը չես, որը դու ներկայացրել ես, որ իբր դու դրա կրողն ես, հենց սկսած 2020 թվականի պատերազմից, այսինքն եթե դու այն ժամանակ դուրս էիր գալիս եւ ասում էիր, որ մենք հաղթելու էինք, վերցել էիր քո վրա այդ քարոզչի դերը եւ հիմա գնում ես ասում ես, որ հա ճիշտ է, այդ իրական Հայաստանն է եւ ըստ էության Արցախը ընդհանրապես Արցախի հետ մենք կապել չունենք, փաստացի այդ իրական Հայաստանը դա է։ Ուրեմն դու այդ ինչ էիր դու անում 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Այդ ինչի համար էիր կոչանում մեզ ժողովրդին պայքարել, դիմադրել, հանուն ինչի, հանուն ոչ իրական ինչ որ բանի։ Այսինքն դու հրաժարվում ես այդ ամեն ինչից։ Այսինքն դու այդ արժեքների կրողը չես եղել եւ չես։ Եվ սա ոչ մի արդարացում չունի, ոչ մի պաշտոն, ոչ մի դիրք, ոչ մի բան չի կարող արդարացնել այդ կարմիր գիծը, այդ սահմանը անցնելը։ Ընդհանրապես բացի Արցախի խնդրից, այդ իրական Հայաստան կոչված կոնցեպցիան ինքը հենց նույն սովետական Հայաստանն է, սրա մասին ես շատ եմ խոսել, այդ սովետական Հայաստանի սահմաններն են, այդ ռուս-թուրքական դաշինքի գծած սահմաններն են Հայաստանի համար, հայ ժողովրդի համար վանդակն է, որը գծել է ռուս-թուրքական դաշինքը, եւ դրանից հետո գնալ խոսալ, չգիտեմ, անկախությունից եւ այլնից, ուղղակի անտրամաբանական է։ Դու կամ այս կողմում պետք է լինես, կամ այն կողմում պետք է լինես։ Դու չես կարող միաժամանակ հռչակել եւ մասնակցել, որ այո ճիշտ է, որ
հենց ռուս-թուրքական այդ դաշինքով գծված Հայաստանի սահմաններն են, այդ սովետական Հայաստանի սահմաններն են, Հայաստանի միակ հնարավոր սահմանները եւ իրական Հայաստանը, եւ հետո գնալ խոսալ անկախությունից, то չգիտեմ նույն մայիսի 9-ից եւ այլն, որովհետեւ դու այդ նույն կաթսայի մեջ ես, այդ իրական Հայաստանը, մայիսի 9-ին հաղթանակ տոնելը, մեծ հայրենական պատերազմը, սովետական Հայաստանը, այդ ամեն ինչը նույն բանն է, նույն կոմպլեկտի մեջ են։ Այսինքն պետք է դու ընտրություն կատարես։ Պատմության տեսակետից ընդհանրապես ես ասեմ, այս ամեն ինչը ցանկացած իշխանություն, ցանկացած կառավարություն ինքը անցողիկ է։ Այս իշխանությունն էլ հավերժ չի, այս կառավարությունն էլ հավերժ չի։ Բայց պատմության մեջ բոլոր այն մարդիկ, որոնք մանավանդ հրապարակային ֆիգուրները, որոնք այսպես կոչված այդ նոր գաղափարախոսության կողքին են կանգնել, որոնք փաստացի այդ հրաժարման տակ են ստորագրել հայկական ինքնությունից, հայկական քաղաքական ինքնությունից, իրենք պատմության մեջ շատ երկար ժամանակ, ես դες խոստանում եմ նաև որպես պատմաբան, շատ երկար ժամանակ ուղղակի իրանց անունները հիշվելու են սև ցուցակի մեջ, հայոց պատմության եւ հայ ժողովրդի մեջ հիշողության մեջ եւ ոչ մի ներում չի լինելու։ Այս հարցում ոչ մի ներում չի լինելու, անկախ նրանից խելացի ես, խելացի չես, ինչ որ արժանինքներ ունես, թե չունես, ինչ դիրք ես ունեցել, ինչ չես ունեցել, կապ չունի։ Սա ոնց որ ել եմ ասում, կարմիր գիծա, որը եթե անցար, իմացի, որ նաև դա մնալու է արդեն հավետ, հետ դարձի ճանապարհ չկա։ Եվ ել եմ ասում, ես առնվազն կարամ խոստանամ, որ պատմության մեջ ես որպես պատմաբան նաև ամեն ինչ անում եմ, որ այդ բոլոր մարդկանց անունները, այդ թվում այս սուբյեկտի, որի մասին մենք խոսում ենք, մնա հայերը հիշեն դարերով, նույնիսկ հազարամյակներով, որ եղել են այս մարդիկ, որոնք ժամանակին վախից, ընդունելով պարտությունը, ընդունելով պարտության գաղափարախոսությունը, վախից, չգիտեմ ինչից, իշխանությանը հաճանալ ցանկանալուց, այս գաղափարներն են, կեղծ գաղափարներն են փորձել քարոզել հայ ժողովրդին եւ ստորագրեն այս գաղափարների տակ վերջ, ել եմ ասում, հետ դարձ այստեղից չկա։ Հիմա այս ամեն ինչը այսքան բավական երկար ասեցի, ել եմ ասում, ոչ այդքան ինձ բնորոշ ոճով եւ ստիպված էի ասել, ես չէի ուզում այսքան ասել, բայց քանի որ թեման բարձրացվել է, ստիպված ասում եմ, նման մարդիկ եւ նման մարդը իրավունք չունի, կան թեմաներ, որոնք իրավունք չունի բարձրացնելու։ Եվ թեմաներից մեկը հենց երկրորդ համաշխարհայինում հայերի մասնակցության թեման էր, ինքը իրավունք չունի բարձրացնելու, որտեվ ինքը ունի այդ խոցելի իմիջը, բոլորը տեսնում են, թե ինչ ձևով եւ ինչ չափով է ինքը հանուն այս իշխանությանը հաճոյանալու, հանուն իր դիրքի ինչ քայլերի է գնում եւ բնականաբար դառնում է իր խոսքը շատ հարմար թիրախ, որպիսի այդ բոլոր կներեկելի արտահայտությանս, սկսած մեծից մինչեւ ամենափշիբզիկ ռուսական քարոզիչ դուրս գա ու ինքնահաստատվի այս թեմայի հաշվին, որը ել եմ ասում կարևորագույն թեմա է եւ հիմա այդ թեմայից խոսեմ նաեւ հիմնավորեմ ինչ եմ համարում դա կարևորագույն եւ այնպիսի տպավորություն է նույնիսկ իմ մոտ ես չգիտեմ այդպես է թե չէ բայց տպավորություն կա ոնց որ հատուկ գծված օպերացիա լինի այսինքն թեման գցել են մեջտեղ մարդիկ որոնք իրավունք չունեին այդ թեմայի ընդհանրապես իրանց խելքի բան ոչ թե իրանց խելքի բանը չի այլ իրավունք էլ չունեին այդ թեման բարձրացնելու եւ դարձրել են ուրեմն մատի փաթաթան այդ առիթ են դարձել որ բոլոր այդ բաները մտնեն ընդ որում այս արձագանքողների մեջ այդ ռուսական ցանցի որ ասում եմ մեծից մինչև փոքր որ արձագանքում են մարդիկ կան ես մեծ մասին ճանաչում եմ եւ իրանք օրինակ շատ լավ տեղակ են եղել որ այդ թեմայից այդ թեման բարձրացրողներից որտեղ այդ թեման բարձրացվել է օրինակ Էդվարդ Աբրամյան ժամանակին բարձրացել է ես իմ համեստ ուժերով բարձրացել եմ էլի մարդիկ բարձրացել են այդ մարդիկ կյանքում մեծ մասը դրանց ռիսկ չի արել օրինակ իմ դեմը նստած կամ թեկուզ հրապարակային ինչ որ մի բան պատասխանի դրան ռիսկ չեն արել մեծ մասը ավելին ասենք եկել են հետաքրքրվել են ինձ անձամբ հարցուփորձ են արել այդ ձևի մարդիկ կան բայց այս առիթ դարձավ որ նույնիսկ այդ տիպիները իրենց իրավունք վերապահեն այս թեմայի վրա ինքնահաստատվեն եւ իրենց հերթին չափերը անցնեն օրինակ մեկը կար որ գրել այդ հայ կոլաբորանտները այսինքն ում նկատի ունես հայ կոլաբորանտներ սրանն էլ առանձին կանրադառնամ հիմա լավ ասեմ բուն թեմային ուրեմն թեման այս երկրորդ համաշխարհայինում հայերի մասնակցության թեման էլ եմ ասում ես չեմ հիմա այդ թեման բացելու որովհետեւ թեման շատ մեծ է եւ ես շատ անգամ հիմնավոր իմ կարծիքով որքան կարողացել եմ հիմնավոր անդրադարձել եմ դրա համար այսօր մի երկու կարևոր մենակ
ասպեկտը նորից կշեշտեմ։ Սա էլ եմ ասում, նախ եւ առաջ մեր անկախության հարցն է։ Հիմա Ռուսաստանում մենք բոլորս գիտենք, որ սա այսօր ըստ էության Ռուսաստանի պաշտոնական գաղափարախոսությունն է, իրենց պաշտոնական գաղափարախոսության, ասենց ասեմ, կարևորագույն տարը։ Սրա շուրջ է ամեն ինչ Ռուսաստանում, մայիսի 9-ի շուրջ, այդ հաղթանակի օրվա շուրջ, ամեն ինչ կառուցված է շատ կոշտ ձևով եւ բացի նրանից, որ Ռուսաստանում է սա պաշտոնական գաղափարախոսություն, եւ ըստ էության թիվ 1 միակ գաղափարախոսությունն է, ես կասեի, հա, որքան ես հասնում եմ հետևել նկատել, նաեւ իհարկե Ռուսաստանը խնդիր է դնում այս հայացքը, իր այս գաղափարախոսական հայացքը պարտադրել իր շրջապատին, միջավայրին, հատկապես այդ սովետական երկրներին, եւ հասկանալի է ինչու է ինքը դառնում, հասկանալի ինչ նպատակ է իրենք դրանով լուծում, դա հենց այդ կայսրության վերածնման, այդ ռուսական ազդեցության տարածման խնդիրն է լուծում, այսինքն սեփական գաղափարախոսությունը պարտադրել քո շուրջը եղած անկախ պետություններին։ Հասկանալի է իրենց տեսակետից ամեն ինչ։ Իհարկե կարելի է, ես կարող եմ նույնիսկ շատ վիճել, թե ընդհանրապես ռուս ժողովրդի զոհերը այդ աշխարհամարտում արդյոք այդքան զոհ, ասենք ասեմ, արդարացված է թե չէ, բայց դա մեծ հաշվով ռուս ժողովրդի պրոբլեմն է, ես հիմա հայ ժողովրդի հետ գործ ունեմ։ Այդ մոդելը իհարկե իրենք ուզում են պարտադրել, եւ սա քաղաքական հարց է, սա ոչ պատմական հարց է, ոչ ակադեմիական հարց է, իհարկե պատմական է նաեւ, բայց տվյալ դեպքում ինքը շատ կոնկրետ քաղաքական թեմա է, որի միջոցով պայքար է մղվում ըստ էության երկրների անկախության դեմ, որտեղ եթե մենք ընդունում ենք մեզ որպես անկախ երկիր, մենք պետք է ոչ թե այս թեման գնահատենք, արժևորենք ինչ որ մոդելով, որը ստեղծված է այլ պետության մեջ, այլ պետության նպատակներ ձեռնելով, այլ մենք բնականաբար մեր տեսակետից պետք է արժևորենք, հասկանանք եւ պետք է վաղուց դա արածենք։ Համոչ խնդիրն նա է, որ քանի տարի է անկախ Հայաստանը, արդեն 34 տարին կլրանա, չէ՞, այս տարի 2029-ի, բայց 34 տարվա մեջ, 34 տարվա անկախ պետությունը այս թեմայի շուրջ ըստ էության չի կողմնորոշվել։ Հասարակությունը չի կողմնորոշվել, մենք չենք մարսել այդ թեման, մենք մինչև հիմա առաջնորդվում ենք նրանով, ինչը որ մեզ համար ստեղծվել է դեռ սովետական միության մեջ եւ ինչը մինչեւ հիմա տարածում է Ռուսաստանը։ Հիմա եթե մենք նույնիսկ չասեմ անկախ պետություն ենք ուզում դառնալ, անկախ ազգ ենք ուզում դառնալ, առաջին քայլերից մեկն ենք ուզում անել դեպի իրական անկախություն, մենք պետք է նախ եւ առաջ մեզ համար ձևակերպենք հետեւելը։ Ուրեմն որ հանուն մեծ տերությունների պայքարի կապ չունի ինչ մեծ տերությունների մասին է խոսքը, ինչպես իրենք են ասում 300,000 թիվն են ասում, դա վիճելի թիվ, բայց էական չի, իրենք 300,000-ն են ասում, մենք էլ իրենց հետևից կրկնենք 300,000 հայ երիտասարդ զոհաբերելը չկա աշխարհում տես նպատակ, ոչ ազգային նպատակ, որպեսզի դա արդարացումն է, դա ոչ թե հպարտանալու առիթ է, որ տեսեք ինչքան շատ զոհեր ենք տվել, դա ինչ աննորմալություն է ընդհանրապես հպարտանալ այդքան շատ զոհ տալով, դա ոչ նշելու առիթ է, տոնի առիթ չի, դա ողբերգություն է եւ դա պետք է հիշվի որպես ողբերգություն, որտեղ այլ բան ուղղակի առողջ բանականությունը չի կարող ձևակերպել եւ պատկերացնել, հələ մի կողմ եթե թողնենք այդ բոլոր միֆերը, որ ներշնչում են, ուղղակի կոնկրետ, շատ ռեալ պատկերացնենք, ոչ թե абստրակտ, որտեղ այդ քարոզիչները տենց մեծ փրթում են, մեծ խոսում են, իրենց հետ տեղի չի ունեցել, իրենց ժամանակ տեղի չի ունեցել, իրենց սերնդի հետ տեղի չունեցել։ Հիմա պատկերացրեք, հենց հիմա ձեր կյանքի ընթացքում 300,000 երիտասարդ հայ զոհվի։ Այդ կա տես նպատակ հանուն որի դուք համարում եք, որ դա արդարացված է, եւ արդյոք այդ նպատակը նա է, որ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Գերմանիան, Ռուսաստանը եւ Իտալիան իրար հետ կռվում են, թե ով պետք է աշխարհում գերիշխ կամ Եվրոպայում գերիշխանություն հաստատի։ Հաստատ արժի դրա համար դուք պատրաստ եք հենց հիմա։ Եթե հենց հիմա պատրաստ չեք, ասենք պատրաստ չեք հենց դուք, հենց որտեվ եթե 300,000-ի մասին է խոսքը, դուք էլ եք հաստատ դրա մեջ մտնելու, էլի, դա բոլորս ենք դրա մեջ մտնելու, համը բոլոր երիտասարդ տղամարդիկ, մեծ մասը։ Պատրաստ եք այսօր։ Եթե պատրաստ եք, եթե համարում եք, որ դա ճիշտ է, ուրեմն համարձակորեն գնացեք առաջ ու քարոզեք, որ այո, ուրեմն մայիսի 9-ին մենք նշելու բան ունենք։ Եթե պատրաստ չեք, եթե ինչ որ բայցեր կան, այլևայլություններ կան եւ այլն, կներեք գլուխներս մի հարթուկեք։ Եվ այն էլ խոսքը միշտ հիշենք նրա մասին է, որ այն ժամանակվա Հայաստանի բնակչությունը եւ այսօրվա բնակչությունը տարբեր են։ 1 միլիոն բնակչություն ուներ Հայաստանը այն ժամանակ, դե ճիշտ է, 300,000-ը որ ասում են ընդհանրապես նկատի ունեն սովետական միությունում ապրող հայերի, բայց էական չի։ Էլ եմ ասում, թեկուզ այսօրվա բնակչությամբ, եթե դուք պատրաստ եք հանուն որևէ բանի 300,000 այսօր երիտասարդ զոհել որևէ պատերազմում, ուրեմն ես ձեզ
ասում համարձակորեն գնացեք առաջ եւ քարոզեք։ Եթե չէ, ուրեմն մի արեք այդ բանը, որովհետեւ ամեն ինչ պետք է ռեալ պատկերացնենք։ Իհարկե, ես հասկանում եմ, որ քարոզիչները իրենց գործն են անում եւ անիմաստ է իրանց ինչ որ բարոյականության կոչեր անել, բայց մենք մնացածներս պետք է հասկանանք ռեալ ինչ են խոսում այս մարդիկ։ Հեշտ է շատ խոսել պապերի սերնդի մասին։ Վերցեք ձեր վրա, ձեր իրականության վրա պրոյեկտեք եւ անմիջապես առանց երկար ու բարակ բացատրելու կհասկանաք թե ինչի մասին են խոսում։ Այդ նույն քարոզիչները այս վերջի պատերազմի զոհերի մասին ո՞նց են խոսում, արդարացնում են, թե չեն ասում են մենք ընդհանրապես պետք է պատերազմի մեջ չմտնեինք։ Այսինքն մենք հանուն մեր, որտեվ դե հանուն մեր ազգային ուրեմն նպատակների չպետք է ունենայինք զոհեր։ Հիմա ճիշտ է, դա դե սխալ է, հələ մի կողմ ենք թողնում։ Բայց ուրեմն հանուն նրա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դառնալ աշխարհի թիվ 1 տերություն, պետք էր այդքան հայ զոհեր։ Իսկ համաշխարհային պատերազմները իդեպ սա էլ է կարևոր, քաղաքական էլիտան պետք է ռեալիզմ քարոզի իր ժողովրդին։ Էսա եթե անկախ երկրի քաղաքական էլիտան է, իր թիվ 1 նպատակը ոչ թե միֆեր քարոզելն, այլ ռեալիզմ քարոզել, որ ժողովուրդը ռեալ աշխարհում ապրի։ Ռեալ աշխարհում ինչով էլ դա հիմնավորվի, չգիտեմ, չարիքի դեմ պայքար եւ այլն։ Ռեալ աշխարհում համաշխարհային պատերազմի միակ հետևանքը եղել է այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դարձել են աշխարհի թիվ 1 պետություն, սովետական միությունը թիվ 2 պետություն։ Եվրոպայի կեսը գրավել։ Մնացածը դա ասենց ասած քնարական մասն է, կոնկրետ քաղաքական արդյունքը դա է, եթե դու քաղաքական մարդ ես, քաղաքական ես մտածում, քաղաքական էլիտա ես, կամ ընդհանրապես քաղաքական խոսք ձևակերպելու հավակնություն ունես, ուրեմն դու այդ լիրիկան պետք է թողնես մի կողմ եւ ժողովրդին բացատրես ինչը ինչից հետո է։ Միայն այս գիտակցությունը ձեռք բերելով ժողովուրդները կարող են լինել անկախ։ Եվ երկրորդը դու պարտավոր ես քո ժողովրդին բացատրել, եթե այս ժողովրդի էլիտան ես, ես հասկանում եմ, որ հիմա ում մասին որ խոսում եմ, հենց դա ապացույցն է, որ այս ժողովրդինը չեն, իրանք կոնկրետ ղեկավարվում են դրսից։ Դու պետք է բացատրես, որ ժողովուրդ ջան, եթե դու քո անկախությունը զիջում ես, չես կարողանում պահել, կարևոր չէ օբյեկտիվ հանգամանքներով, սուբյեկտիվ հանգամանքներով, եւ մտածում ես, որ չես կարող պահել քո անկախությունը, որտեվ դա շատ թանկ գին ունի, որտեվ քեզ ասում են դե գիտես ինչ քո անկախությունը բերում է պատերազմների, հարևանների հետ կոնֆլիկտների, ալի մի հատ մեծ անվտանգության համակարգ ստեղծենք, որտեղ քո անվտանգության խնդիրները քո փոխարեն կլուծեն, դա պատմությունը ապացուցում է ոչ թե մեկ անգամ, այլ բազմաթիվ անգամ նշանակում է, որ հրաժարվելով քո պայքարից, ոնց որ ասում են դե մենք չենք կարող պայքարենք, մեղք ենք, թույլ ենք, դու տալու ես 10 պատիկ ավելի զոհեր հանուն ուրիշների պայքարի։ Դա օրինաչափություն է պատմական։ Նույնը հիմա պատկերացեք հենց հիմա Հայաստան անկախ պետություն չլիներ, լիներ նույն Ռուսաստանի կազմում, այսօր հայ երիտասարդները զոհվելու են ուկրաինական պատերազմում։ Հետո հպարտանալու են, որտեղ պարտադրվել է, որ նաև դրանով տեսեք հայ ժողովուրդն էլ իր մասնակցություն ունեցավ ուկրաինական նեոնացիզմը հաղթելու մեջ եւ այդպես հիմար բաներով ժողովրդին կերակրելու են։ Տեսեք, հիմա էական չի այդ մասերը, հա, այդ որ ասեք օրինակի համար դե համաշխարհային չարիքը հաղթեցին։ Լավ արեցիք հաղթեցիք համաշխարհային չարիքը, ես վստահ եմ, որ առանց հայ ժողովրդի երիտասարդներին մատաղանելու այդ չարիքը հաղթելուն։ Եթե կա մարդ, որը մտածում է, որ եթե 300,000 հայ չզոհվեր նացիստական Գերմանիային չէին հաղթի, թող գա դրա մասին պատմի։ Ես կարծում եմ, որ դա adekvat տեսակետ չի եւ ինքնին պարզ է նույնիսկ հիմնավորել պետք չի։ Շատ կարեւոր է ժողովրդին անդադ միֆերով չկերակրել։ Օրինակի համար մինչեւ հիմա մեզ կերակրում են այդ միֆով, որ Թուրքիան կհարթպետք է պատրաստվում էր հարձակվել սովետական միության վրա, եթե Ստալինգրադում ուրեմն բան աներ, հաղթեն գերմանացիները եւ այլն։ Ես չեմ պատրաստվում այդ միֆը իդեպ հերքել, որովհետեւ հերիքա մեզանից պահանջեն, որ մենք դա հերքենք։ Հակառակը, այն դիմացի կողմը պետք է մի օր մի հատ ապացույց բերի, մի հատ հիմնավորում բերի։ Ոչ մեկս պարտավոր չենք հերքելու, որովհետեւ այն ինչ որ իրանք ասում են բացարձակ որևէ հիմնավորում չունի, բացի սովետական դասագրքերում ինչ որ նախադասություններից առանց որևէ նորմալ հղման։ Ուրեմն ես առաջարկում եմ, բոլորդ էլ կարող եք դա պահանջել, ցանկացած մեկը որ գալիս է այդ հեքիաթը ձեզ պատմում է, ուրեմն բերել հիմնավորում նորմալ, հղելով նորմալ, ոչ ռուսալեզու, ոչ ռուսական գրականության, Եվրոպայում, ասենք, չգիտեմ, տպված որևէ լեզվով, անգլերեն կլինի, գերմաներեն կլինի, որ լեզվով որ կլինի, լուրջ գիտական, ակադեմիական աշխատության վրա, ոչ թե ասենք ինչ որ կինոյի կամ չգիտեմ ինչ որ գեղարվեստական գրքի, մի քանի աշխատությունների վրա կամ փաստաթղթերի վրա, սա հիմնավորել։ Եթե չեք կարողանում հիմնավորել, ուրեմն հերիք այդ հեքիաթը մեզ պատմել, մեզանից չպահանջեք հերքել, որտեղ ես էլ կարող եմ հիմա մի հատ հեքիաթ պատմեմ, ասեմ դե հերքեք։ Ասենք ես էլ կարող եմ ասել, չգիտեմ, եթե Ստալինգրադում հայ ժողովուրդը զոհեր չտար, օրինակ ասենք բան կլիներ։ Ատոմային ռումբ կպայթեր, դե գնացեք հերքեք։
Այդպես չի։ Այդ ձեր հեքիաթը վերջը ու շատ ամոթ է, որ արդեն էլ եմ ասում 34 տարի է, մեզ մինչև հիմա պատմում են այդ ստալինյան քարոզչության կողմից ստեղծված, ընդ որում շատ կոնկրետ քաղաքական իրավիճակում, հեսա դա էլ կասեմ, ինչի է դա ստեղծվել, ինչ են դա ընդհանրապես բաներ է։ Դա հիմնականում ուրեմն նախ ստեղծվել է պատերազմից հետո 40-ական թվականներին, երբ որ Ստալինը իրոք ուներ այդ ծրագիրը Թուրքիայի դեմ պատերազմ սկսելու, այդ թվում նաև բարձրացվում էին հայկական հողերի հարցը, որը ես չեմ ասում վատ էր, լավ էր, եթե անեին, էլի մեզի վերջո ինչ էլ լիներ, վերջում օգուտ կլիներ, եւ այդ ծրագիրը հիմնավորելու համար իրեն պետք էր բան անել, որ ինչի է ինքը Թուրքիայից ինչ որ պահանջներ ներկայացնում, եւ իրենք սկսեցին այդ բանը ձևակերպել, որ Թուրքիան գիտեք ինչ ուզում էր պատրաստվում էր հարձակվել Սովետական Միության վրա։ Հետո այդ թեման փակվեց Ստալինի մահվանից հետո, եւ արդեն նախկին դաշնակիցները նաեւ Թուրքիային իրենց հովանուտակ վերցրեցին, Սովետական Միության նախկին դաշնակիցները, թեման փակվեց, բայց մնաց այս մնացորդ դրա այդ հիմնավորումը, որով արդեն սկսեցին հայ ժողովրդին կերակրել, որ արդարացնեն, որ ինչի է զոհեր տվել, որովհետև Թուրքիան պատրաստվում էր հարձակվել։ Այստեղ էլ մի կողմ թողած, որ այդ փաստը որևէ հիմնավորում չունի, իսկ լուրջ հիմնավորում չունի։ Լուրջ հիմնավորում ես ասացի ինչ եմ համարում։ Նորմալ եվրոպական, ակադեմիական, պատմական հրատարակություններ, դրանց վրա պետք է հեղում տրվի կամ անմիջապես փաստաթղթերի վրա։ Մնացած ամեն ինչը հիմնավորում չի, ընդ որում մի հեղում չէ։ Մի հեղումն էլ հիմնավորում չի։ Նման թեմաներում մի քանի հաստատում է պետք ու լուրջ հաստատում։ Ենթադրենք, լավ, մի պահ նույնիսկ տենց էր։ Այսինքն դրա տրամաբանությունը ընդհանրապես աբսուրդ է։ Այսինքն հայ ժողովրդի յանի կներեք էլի sense པարզ լեզվով եմ խոսում։ Յանի ընտրության հնարավորություն ուներ, այսինքն հայ ժողովուրդն էլ որոշել ինքը մասնակցի թե չմասնակցի այդ երկրորդ համաշխարհին, թե պարտադրված էր, ինքը ուրիշ տարբերակ չուներ։ Ուզում է Թուրքիան հարձակվեր Սովետի վրա, ուզում է Սովետը Թուրքիայի վրա հարձակվեր, ուզում է Գերմանիան հարձակվեր Թուրքիայի վրա, ուզում է Թուրքիան Սովետի դաշնակիցն էր, հայ ժողովուրդը տարբերակ չուներ։ Ինքը ստիպված էր երկրորդ համաշխարհայինում կռվել, որովհետև ինքը այդ բռնատիրական պետության համակարգի մասն էր եւ Ստալին Պապին ստիպում էր, պարտադրում էր մարդկանց ղրկում էր մսաղացի։ Ուրիշ տարբերակ չունի։ Եթե լիներ, ես դες վստահեցնում եմ մարդկանց մեծ մասը այդ իրավիճակից կփախներ, ոչ ոք չէր ուզենա գնալ, շատ քիչ մարդ կներ, կային կամավորներ, կային իհարկե նվիրալ գաղափարական մարդիկ, բայց մեծ մասը շատ նորմալ է, որ ասենք հայ երիտասարդները չէին ուզենա գնային Կերչում տասնյակ հազարներով մահանային։ Հնարավորություն չկար, այսինքն Թուրքիան մտներ չմտներ կապ չունի։ Երկրորդը, դե եթե Թուրքիայից եք խոսում, դա էլ ախր տարական բան կա, տարական գիտելիքներ կան։ Նախ Թուրքիան ի սկզբանե Անգլիայի եւ Ֆրանսիայի դաշնակից էր համարվում։ Եվ նույնիսկ պայմանագիր ուներ կնքած, որ եթե պատերազմը տեղափոխվի Բալկաններ, իրենք կմիջամտեն։ Իրենք երբ որ ժամանակ եկավ, այդ պայմանագիրը չեն կատարել։ Կարողացել են այնպես անել, այնտեղ ինչ որ ձևակերպում են ֆորմալ գտել, ոնց որ ֆորմալ առիթ են գտել, որպեսզի չկատարեն այդ իրենց պարտականությունը, այսինքն պատերազմի մեջ մտնել Անգլիայի եւ Ֆրանսիայի կողմից Գերմանիայի դեմ։ Հետագայում իրանք փորձել են հնարավորինս խուսանավել եւ Գերմանիայի եւ դաշնակիցների միջև, բայց միևնույն է գերմանացիների մեջ այդ կասկածը միշտ Թուրքիայի նկատմամբ եղել է եւ իրոք այդ Գերտրուդա պլանը իրոք իրական գոյություն ունեցող պլան է եղել, գերմանական գլխավոր շտաբը դա մշակել է դեռևս Սովետական Միության վրա հարձակվելուց առաջ, այդ ժամանակ նախատեսում էր Բալկաններով մտնել Թուրքիա, դա չի նշանակում որ պարտադիր դա անելու են, բայց գլխավոր շտաբը պարտավոր էր նման պլաններ մշակել, այսպես ասած, որպեսզի ըստ իրավիճակի, եթե իրավիճակ լինի, բան անեն, ըստ իրավիճակի կիրառեն։ Հետագայում դա հետաձգվեց պլանի իրականացումը մինչև Սովետական Միության պարտությունը, այսինքն իրենք հաշվում են, որ արագ Սովետական Միությանը կհաղթեն, եւ այդտեղ գլխավոր շտաբը ասելով, ոչ թե ցամաքային ուժերի գլխավոր շտաբն էր, այլ ընդհանուր այնտեղ երկու շտաբ կար, զինված ուժերի գլխավոր շտաբը կամ ավելի շուտ զինված ուժերի գլխավոր հրամանատարության Օբերկոմանդո դեր Վերմախտ գլխավոր շտաբը նա է զբաղվում այդ հեռանկարային օպերացիաների պլանավորմամբ եւ կար ցամաքային ուժերի գլխավոր շտաբը, որը ավելի sense այն անմիջապես կիրառելի օպերացիաներ են մշակում եւ այդ Վերմախտի գլխավոր շտաբը այդ Գերտրուդան եւ այլ շատ այնտեղ տարբեր շատ պլաններ կային, ասենք մենք դեպի Մերձավոր Արևել գնալ եւ այլն Սովետին հաղթելուց հետո այդ հեռանկարային պլանների մշակմամբ զբաղվում են։ Սա այն մի կողմ։ Ի վերջո կներեք, էլի ձեր տրամաբանությամբ եմ գնում, ի վերջո 1945 թվականի փետրվարին Թուրքիան պաշտոնապես պատերազմ է հայտարարում Գերմանիային։ Չի մասնակցում կռվին, բայց պատերազմ հայտարարում է 45 թվականի փետրվարին։ Հիմա ձեր տրամաբանությամբ եթե ասում եք դե Թուրքիան ուզում էր հարձակվել Սովետի վրա, դրանով որ հայերը պետք է գնային կռվեին, հիմա դե հարձակվել է, այսինքն պատերազմը հայտարարել Գերմանիային։
Այսինքն, ուրեմն 45 թվականի փետրվարին հայերը պետքա զենքերը վայր դնեին եւ անցնեն Գերմանիայի կողմ, եթե այդ տրամաբանությամբ են գործում։ Հա թե չէ։ Հա թե չէ, պատասխանեք, բայց այդ հարցին պատասխան ունեք։ Եվ ուրեմն տեսեք, այս ընդ որում այնտեղ խոսում է ինչ-որ ցանկության մասին, դա փաստ է։ Փաստով Թուրքիան պաշտոնապես Գերմանիայի պատերազմը հայտարարել է, իհարկե չի մասնակցել որևէ ձևով պատերազմին, ռազմական գործողությունին։ Բայց այս ամենից իրականում այս խոսակցությունը բավականին ինքը բան խոսակցություն է, բայց մի հատ շատ կարևոր իրականում մենք այստեղ բան ունենք սովորել հենց Թուրքիայից, մենք որտեվ ես միշտ ասում եմ թշնամիներից պետք է սովորել։ Շատ կարևոր բան։ Թուրքիայի ղեկավարությունը երկրորդ համաշխարհային, ի տարբերություն առաջին համաշխարհայինի Թուրքիայի ղեկավարությունից, որ ներքաշեց Օսմանյան կայսրությունը պատերազմի մեջ եւ ըստ էության դրա արդյունքում Օսմանյան կայսրությունը վերացավ, Քեմալիստական ղեկավարությունը, Քեմալը արդեն մահացել էր, բայց իր ոնց որ բաներն էին ժառանգությունն, Քեմալիստական ղեկավարությունը Թուրքիայի կարողացավ բարդ խուսանանվելով, բարդ դիվանագիտական, որտեղ պետք է նույնիսկ պայմանագիր խախտելով, ինչպես տեսանք, կարողացավ այնպես անել, որ Թուրքիան չմասնակցի երկրորդ համաշխարհային պատերազմին, եւ սա ամենակարևոր ճիշտ այն դասն է, որը մենք պետք է քաղենք։ Իհարկե, եմ ասում, հայ ժողովուրդը տարբերակ չուներ, բայց մենք զուտ պատմությանը նայելով որպես դաստիարակիչ օրինակ, սա պետք է վերցնենք։ Ոչ թե մենք մեր ժողովրդին ասենք, տես դու էլ մասնակցեցիր ֆաշիզմի դեմ հաղթանակին եւ տվեցիր 300,000 զոհ, ուռա, ոչ պետք է ասել ժողովուրդ ջան։ Ընդհանրապես մեր պատմությունը մեզ ցույց է տալիս եւ առաջին համաշխարհայինը եւ երկրորդ համաշխարհայինը եւ այլ շատ օրինակներ, որ եթե հնարավորություն կա, մենք պետք է խուսափենք այդ մասնակցելուց եւ դրա համար մենք պետք է լինենք անկախ պետություն պետք է լինենք։ Եվ անկախ պետությունն է միակ իրական անվտանգության երաշխիքը, չկա անկախությունից դուրս անվտանգության երաշխիք եւ գոյատևման երաշխիք։ Եվ նույնիսկ եթե մենք ուզենանք եւ պետք լինի ինչ որ մի իրավիճակում մասնակցել ինչ որ մի մեծ տերությունների պայքարին, համենայնիվս դա մենք պետք է որոշենք, ոչ թե մեր փոխարեն պետք է որոշվի, այլ մենք պետք է որոշենք։ Եվ եթե մենք ենք որոշում, եթե մենք որպես սուբյեկտ ենք մասնակցում, էս էլ է շատ կարևոր։ Հայ ժողովուրդը այդքան զոհ տալով ինքը այդ պատերազմի սուբյեկտը չի կարող ասել ես հաղթող եմ, ինքը հաղթող չի։ Պետք չի ինքնախաբեությամբ զբաղվել։ Այս դառը ճշմարտությունն է, բայց որովհետեւ հաղթողը այն ժողովուրդն է, որը մասնակցում է, ունենում է զոհեր, բայց ստանում է ինչ որ բան դրա դիմաց։ Դրանք սուբյեկտ ժողովուրդներն են, հաղթող ժողովուրդն են։ Եթե դու տվել ես զոհեր, որտեղ դա աշխարհի օրենքն է, վերցեք բոլոր, նույնիսկ այն փոքր մասնակիցները պատերազմի, ասենք փոքր համեմատաբար, չգիտեմ, Լեհաստանն է, ով որ հաղթողների կողմն է եղել, այնտեղ չգիտեմ, Չեխիան է, ով ասես, նրանք բոլորը զոհերի դիմաց, որոնք շատ ավելի քիչ են, քան հայ ժողովրդին է, իդեպ ստացել են փոխհատուցում, տարածքային փոխհատուցում, չգիտեմ, ուրիշ ձևի տնտեսական փոխհատուցում եւ այլն, բայց ստացել են։ Հաղթողը դա է։ Հաղթողը չի կարող զոհաբերել եւ չստանալ ոչինչ։ Դրանք դա վերաբերում է ստրուկ ժողովուրդներին, որոնց տանում են կոտորածի հանուն իրանց շահերի։ Հիմա էլ եմ ասում, մեծ հարց է, ես օրինակ որ ռուս լինեի, իմ համար մեկը մեծ հարց կներ 20 միլիոն մարդ զոհելը, նույնիսկ համաշխարհային պատերազմում, դա ճիշտ ասած վկայում է միայն այդ պետության այդ զինված ուժերի ահավոր անարդյունավետության մասին, այդ հաղթանակի գին չի։ Բայց դա էլ եմ ասում, ռուս ժողովրդի խնդիրն է, բայց համենայն դեպս կարելի է ցույց տալ, թե ինչա դրա դիմաց ստացվել։ Կներեք, սա բավականին ցինիկ գուցե հնչի, բայց դա մաթեմատիկա է աշխարհաքաղաքական։ Տվել ես 20 միլիոն զոհ, աշխարհի կեսը քոնն է, Եվրոպայի կեսը իրանցն է։ Ամերիկացիք շատ ավելի քիչ զոհերով ստացան ընդհանրապես համաշխարհային տիրապետություն, դա շատ ավելի արդյունավետ պետություն է։ Էլի կներեք, սա բանը ոչ թե ես եմ այտենց ճիշտ համարում, ուղղակի աշխարհի կարգ ու կանոնն է այտենց։ Հայ ժողովուրդը, որը հպարտանում է 300,000 զոհով, չստացավ նույնիսկ մի հատ կարս։ Էլի, ինչ պատճառներով կարևոր չի, Ստալին պապին ուզում էր, այսպես ասած, չնայած ինձ նկատողությունն ասում են մի ասա Ստալին պապի, դե հասկանում եք, եկնանքով եմ ասում։ Չգիտեմ, ամերիկացիները չէին ուզում, էական չի, էական է, որ դա չի ստացվել։ Որովհետև հայ ժողովուրդը սուբյեկտ չի եղել այդ հարաբերությունները։ Եվ ի վերջո մի հատ էլի այդ շարքից հարցան, որը շատ ենք խոսել, բայց իսկականից էլ, երբ որ այդ 300,000-ը ասում եք, կամ այդ 600,000 հայը, 600,000 զորք հավաքեիք, եթե տենց էր, գիտեք ինչ, Թուրքիայից քարը քարի վրա չէր մնա։ Մանավանդ 40-ականների Թուրքիան չուներ այդ ուժեղ բանակը, ինչ որ հիմա ունի, երբ որ ՆԱՏՕ-ի անդամ դարձավ, իրոք չուներ, ես թուրքագետներից եմ հետաքրքրվել, բավականին թույլ բանակ ունեին 600,000 հայկական զորքը, ոչ թե Արևմտյան Հայաստանը կազատագրեր, ոչ թե Կարսը, Թուրքիան քարը քարի վրա չէր թողնի, կմտներ Անկարա, հայկական դրոշը կտնկեր Անկարայի մեջտեղը։
այն որ ասում են Ստամբուլը դարձնենք արյան ծով, Ստամբուլը չգիտեմ, բայց Անկարան առանց արյան ծովի ես չեմ սիրում տենց դաժան բաներ, առանց արյան ծովի հա դրոշը կտնենք, եկել չեմ ասում, ասենք չգիտեմ, Բաքու գնայինք, ուր ասես գնայինք, կարենք Աշխաբադ էլ հասնեինք, Բաքու հասնեինք, ծովը Կասպից անցնենք, 600,000 զորք է, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Հասնենք Աշխաբադ, այնտեղ ուղղակի կանգնեինք, թուրքմեններին ասենք կներեք, մի քիչ բան տաքացանք, առաջ գնացինք, լուրջ եմ ասում ժողովուրդ։ Ասենք դուք ինչի մասին եք խոսում։ 600,000 հայ մասնակցել է պատերազմին, 600,000-ով հիմա էլ ինչ ուզեք անենք։ Հենց հիմա 600,000 զորք հավաքեք, լավ ղեկավարում տվեք քաղաքական, պատրաստ եղեք զոհերի, թող այդ քարոզիչները, որ քարոզում են, որ ինչ լավ է սարի հաջորդ զոհ ես տվել, ես օրինակ չեմ քարոզում նման բան։ Բայց ով որ քարոզում է, թող ասի հաջորդ գնա 300,000 զոհվի, հենց հիմա։ Ու իրանցից սկսած։ Ու տեսեք ինչ կլինի։ Այդ ծովից ծով Հայաստանը այլ հեքիաթ չի լինի, իրականություն կդառնա։ Եվ հիշեցնեմ, որ դուք կարող եք մասնակցել մեր ընդհանուր գործին, կարող եք աջակցել մեզ, ել եմ ասում, այս պահին 3 կարևոր, այսպես ասած, կետ կա, որտեղ կարող եք այդ աջակցությունը կոնկրետ ցույց տալ։ Մեկը մեր YouTube-ի ալիքն է, որը գիտեք փակվել էր, վերաբացել ենք, մի քիչ դանդաղ աճը, ցանկալի կլներ գրանցվեիք, որպեսզի մեր նյութերը ավելի լայն տարածվեին։ Գիտեմ, որ շատ ավելի շատ եք նայողներով, քան գրանցվածներով, դժվար բան չի, ընդհանրապես գրանցվել։ Մյուսը մեր Telegram-յան ալիքն է, էլի եմ ասում, քանի որ մենք չգիտենք ինչ կլինի վաղը նույն YouTube-ի հետ, նույն Facebook-ի հետ, Telegram-ը համենայն դեպս այն համեմատաբար առավել ապահով տեղն է, որտեղ մենք կարող ենք շփվել, եւ եթե այսպես ասած կապը կտրվի, գոնե Telegram-ի միջոցով կարող ենք ուրեմն այդ կապը հաստատել, ուրեմն Telegram-ին ալիքին էլ, եթե դժվար չի, խնդրում եմ գրանցվեք, այնտեղ թարմացումները զուգահեռ արվում են, ինչ որ Facebook-ում, YouTube-ում դրվում է, կայքում նաև, այդտեղ նույնպես դրվում է։ Հա, իդեպ YouTube-ի պահով ուղղակի մոռանում եմ անդադ ասել, միգուցե փնտրում եք մարտական եղբայրություն, բայց այդ մարտական եղբայրությունը YouTube-ը փակել են, մենք չենք կարող նույն անունով բացենք։ Հիմա ինքը Ազատ Հայաստան անունով է, փնտրեք Ազատ Հայաստան եւ ինքը բերում է YouTube-ում մեր ուրեմն ալիքը։ Եվ երրորդը մեր Patreon-ն է։ Նախ շնորհակալ եմ մարդկանց, որոնք գրանցել են եւ ինձ ներդրումն են անում։ Սա նույնպես մեզ համար շատ կարեւոր է, ասել եմ, որպեսզի մենք կարողանանք մեր համար հեռանկար լինի եւ մենք կարողանանք պատկերացնել մեր, այսպես ասած, ծախսերը, անելիքները, որտեղ ամեն դեպքում որոշակի ծախսեր միշտ կան, հասկանում եք, ինչքան էլ մենք կամավորական են գործում, բայց որոշակի ծախսերի կարիք միշտ կա, այնպես որ այդ Patreon-ը նույնպես մեզ համար շատ կարևոր է, եթե դժվար չի, գրանցվեք նաև Patreon-ին։ Եվ մի բան, որպես հետգրություն ուզում եմ ասեմ, ուրեմն ես ասել եմ, այսօր մի քիչ վրդովված եմ, եւ կներեք էլի ոճի համար, բայց այդ մարդիկ, որոնք գրում են հայ կոլաբորանտները եւ անուններ չեն տալիս, բայց նկատի ունեն հաստատ Գարեգին Նժդեին, Դրոյին եւ չգիտեմ գուցե մյուսներին։ Ուրեմն նախ եւ ես ասեմ, ես սա ռուս-թուրքական վանդակում էլ հատուկ ես հարցին անդրադարձել եմ եւ մանրամասն հիմնավորել եմ, թե ինչով եւ ինչու էր ոչ միայն արդարացված, այլ շատ ճիշտ ու լավ են արել եւ Նժդեը եւ Դրոն եւ բոլոր հայերը, որոնք Գերմանիայի հետ համագործակցել են։ Ես դա հիմնավորել եմ ու էլի բացի ամեն ինչից այդ մարդիկ, որոնք մեծ փրթում են, պետք է ռեալ պատկերացնեն, որ այդ ժամանակ Եվրոպայում Գերմանիայի տիրապետության տակ տասնյակ հազարավոր հայեր են ապրել, ու այդ տասնյակ հազարավոր հայերին չեն կարող սպասեին 4-5 տարի ու տեսնեն Գերմանիան կհաղթի, թե ով, որտեվ իրենց հարցնում են, իսկ դուք ինչ եք անում, եւ վտանգ կար։ Եվ այդ մարդիկ մեծ փրթողները պատրաստ են հետո էլ արդարացնեին, ասեին, տեսակ գերմանացիները տարան այդ տասնյակ հազարավոր հայերին, օրինակ ճամբարներ։ Դա ռեալ բան էր, կարող էր եւ տես լիներ, որովհետեւ ոնց որ սովետական միությունում քեզ հարցում էին ինչ ես անում, նույն ձևի Գերմանիայի գերիշխանության տակ ապրող հայերին, իսկ նրանք շատ էին, որովհետեւ եւ Գերմանիայի դաշնակից պետություններում եւ անմիջական գերիշխանության տակ հարցնում էին, իսկ հայերը ում կողմից են։ Էլ չեմ բերում մյուս հիմնավորում, մենակ այսքանը հերիք է, որ մի քիչ մտածող մարդը հասկանա, որ անխուսափելի է, որ հայ գործիչների մի մասը, թեկուզ նույնիսկ ուղղակի իր վրա վերցնելով այդ պատասխանատվությունը, բերա պետք է ստիպված էր նույնիսկ համագործակցել Գերմանիայի հետ, այլ կերպ անհնար էր, որովհետև հիշեք, դա տևել է 4-5 տարի, ոչ ոք չգիտեր ով էր հաղթելու, ոչ ոք չգիտեր հաղթանակի արդյունքում ինչ է լինելու, եւ հազիվ հայկական քաղաքական էլիտան մի անգամ մի խելոք բան է արել, որտեղ առաջին համաշխարհում միանշանակ բանի կողմից էին, Անտանտի կողմից էին, Անտանտը հաղթեց, բայց հայ ժողովուրդը կոտորվեց։ Հազիվ մի խելոք բան էին մտածել, որ եկեք
երկու կողմի հետ էլ այնտեղ sense տեն սովետական Հայաստանը կար, sense տեն սովետական կողմից այդ բանը կար, եկեք երկրորդ կողմի հետ էլ կապեր հաստատենք, որ մարդը չգիտենք ով կհաղթի, հանկարծ մեր գլխին էլի մի զուլում չգա։ Հազիվ մի խելոք բան էին արել պրակտիկ։ Եվ այդ խելոք պրակտիկ բանը պետք է գնահատել։ Բայց վերադառնալով ուրեմն այդ կոլաբորանտներ ասելով, ուրեմն սիրելի տղաներ եւ ենթադրում եմ աղջիկներ չկան, ոնց որ թե սիրելի տղաներ։ Նախ հորդորում եմ այդ ասելով մինչև վերջ ասեք եւ անուններ տվեք, ում եք դուք համարում կոլաբորանտ։ Ես ասում եմ Նժդեից դրոյից սկսած մինչև վերջին հայ լեգիոնականը, ով ինչ արել է, լավ է արել, ճիշտ է արել ու արժանիա հիշատակի։ Հիմա դուք անուններ տվեք, այդ ում եք համարում կոլաբորանտ։ Անուններ տվեք եւ մի փախեք անուններ տալուց։ Գրել է ասել եք A, ասեք B։ Գրեք այդ անունները եւ եթե դուք նկատի ունեք օրինակ Գարեգին Նժդեին կամ Դրաստամատ Կանայանին, հատկապես դրանց եւ հատկապես այդ երկուսին, ես դες ասում եմ, եկեք մարտական եղբայրություն եւ ես ձեր ականջները անձամբ կձգեմ։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Բայց տղամարդ եղեք, մինչև վերջ ձեր խոսքը ասեք եւ ձեր խոսքի տերը եղեք։ Գրում եք կոլաբորանտը տենց վատ բան իմաստով։ Եվ չեք կարա հիմնավորեք, ընդ որում ականջներ ձգելուց առաջ ես դες կհիմնավորեմ, որ այդ բառը դուք սխալ եք օգտագործում եւ հատկապես ոչ Նժդե, ոչ դրոն չէին կարող լինել կոլաբորանտ, որովհետեւ կոլաբորանտը դա նա է, ով որ ում երկրի վրա որ հարձակվել է, ասենք տվյալ դեպքում Գերմանիան եւ ինքը Գերմանիայի դեմ պատերազմող երկրի քաղաքացին կարող է համարվել կոլաբորանտ, այսինքն Գերմանիայի հետ համագործակցող։ Բայց մարդը, որը քաղաքացի չի Գերմանիայի թշնամի երկրի, ինքը չի կարող համարվել կոլաբորանտ։ Ինքը ազատ մարդ է, ում հետ կարող է գուզի կարող համագործակցել, բայց էլ եմ ասում։ Ասեք, անունները տվեք, հրավիրում եմ ձեզ, կաք մարտական եղբայրություն չկաք, որտեղ ձեզ հարմար է, կամ ձեր ականջները անձամբ ձգեմ։ Այսքանը շնորհակալություն կներեք Հավել Բակասի համար։